Of. Բան, ամեն ինչ հնարավոր է եւ ոչինչ հնարավոր չէ, ասենք ասենք նայեք։ Հիմա նայեք, հետեւյալն է խնդիրը, ոնց այն արդարադատության ամբողջ կոնցեպտը այն է, որ եթե օբյեկտիվորեն չեն կարողանում այսպես կոչված տրադիցիոն կամ կոնվենցիոն արդարադատություն իրականացնել, ապա քննարկվում է ոնց այն արդարադատություն իրականացնելու հնարավորությունը։ Հիմա մենք կոնվենցիոն արդարադատության գործընթացի մեջտեղում ենք։ Հիմա եթե այդ գործընթացը ավարտին չի հասնում, պետության ցանկացած ավարտին չի հասնում, այսինքն մեղադրանքով չի ավարտում, բացառվում է մեկ այլ գործընթաց, նորից սկսել, ելի էս նույն անձանց վերաբերյալ, բայց մարտի 1-ի հետ կապված անցումային արդարադատություն Հայաստանում անցեկացվել եւ շարունակում է անցկացվել։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ այլընտրանքային մեխանիզմ է պարլամենտական հանձնաժողովը, հիմա քննարկվում է փոխհատուցման մասին օրենսգիրքը, նոր նախագիծ, այսինքն երբ որ մենք խոսում ենք անցումային արդարադատության մասին, դա չի նշանակում ու չի կարող որևէ ձև նշանակել հատուկ դատարաններ։ Դա չի կարող նշանակվել արտակարգ դատարաններ։ Դա այլընտրանքային գործիքակազմ է, որը ուղղված է հասարակության հաշտեցման որոշակի գործընթացներին։ Ուղղված չի մեղադրյալներ գտնելուն, ուղղված չի մարդ դատապարտելուն։ Ուղղված է ավելի շատ ինքը զոհակենտրոն գործընթաց է, որի նպատակը զոհերի վիճակի բարելավումն է, այլ ոչ թե ինչ-որ մեղավոր գտնել։ Հիմա մենք գտնում ենք, որ մարտի 1-ը տրադիցիոն կոնվենցիոն արդարադատության գործիքներով պետք է քնվի, ինչը չի բացառում անցումային արդարադատության որոշակի գործիքների կիրառումը։ Բայց եթե կարող եք հարցազդակերտնել, այսինքն նկատի ունեի, դուք դիտարկել եք հնարավորությունը, որ կարողսա ինչ-որ կերպ արդեն այդ գործը արդեն անցումային արդարադատության շրջանացքում մենք նկատում ենք օրինաչափություն, էլի չենք կարող ասել պատճառը հետևանքային հստակ կա թե չէ, բայց նկատում ենք օրինաչափություն, որ մեր երկրում որոշակի իրադարձություններ միաժամանակ ընթանում են այս գործի զարգացումների հետ։ Օրինակ Արաչինացյանի դատարանը բաց է թողում պարոն Քոչյանին կալանքից, սկսվում է դատարանների նկատմամբ անվստահության ինչ որ ռոպագանդա եւ վեթինգի վերաբերյալ ակտիվ խոսակցությունները, վերակնիչ դատարանը կալանավորում է, այդ թեման փակվում է։ Գործը գնում է սահմանադրական դատարան, սկսվում է ինչ-որ քննարկումներ գործընթաց սահմանադրական դատարանի հետ կապված։ Ու նախկինում էլ տեսել ենք կրկինելի առաջին անգամ վերակնիչ դատարանի կողմից ազատ արձակվելու հետո Ազարյանի որոշմամբ ելի հրապարակային քննարկումներում շրջանառում է դատանային նկատմամբ անվստահության հարցը, երբ որ վերակնիչ դատարանը դեկտեմբերին կալանավորում է, այդ հարցը 4-5 ամսով փակվում է։ Օրինաչափություններ կան, բայց պատճառահետևանքային կապը չենք կարող։ Այսինքն կորելացիան մենք տեսնում ենք, պատճառահետևը causation-ը կամ պատճառահետևանքային կապը այս պահին չեն կարող հաստատել, ֆենտեզիկ ապացույցների անբավարարության հիմքով։